Չարչիները որ ուզում ես, գնա ուրիշ տեղ փնտրե։ Ելույթ ա ունենում։ Ողորմելին Մենք գնացեք որտեղ ուզում եք ելույթ Վատ ունեցեք։ քաշեք Մենք հերիք եկել էլա ենք բոլոր տոնակատարության, չենք եկել ձեր Քեզ իրավունք ես վերապահում, Մի հատ ես որտեղ տեսնեմ նստեմ, դու ով ես տոնակատարություն եք։ ընդհանրապես։ Տիկին, կարմիր Դու ով ես գլխարկը։ Համար ընդհանրապես։ հանգիստ նստել ենք, այստեղ տոնակատարության ենք եկել, չենք Ինչ եկել ձեզ հետ տոնակատարություն։ Ոսկորներից ես խոսում, մեռելներից ես Ոչինչ, Եկեք պատմությունն է, ասեք, տրանսպորտի հարց Դու է ես թե քննարկում։ քո տղերս Տոնակատարություն Որտեղ եք ուզում ես անում։ գնա քեզ համար Սա իմ ելույթ հայրն ասում է, դու ով ես Տոնակատարություն Ես եք ուղղակի անում։ այս լրատվամիջոցի Դուք վրա գոնե եմ զարմանում, գիտեք որ ինչ այս տոնակատարություն։ մակարդակի եք դուք։ Ռադներդ Դուք քաշեք ուղղակի հերիք էլա մակարդակի բոլեղա։ եք։ Ձեզ էլ ձեր Արցախն էլ տղամարդեիք կնայիք կռվեիք 11 ժամ 43 րոպե։ Բոլորինս է։ Դա ձեր ձևերի Տղերք են հանգչած, Որ հերիք ասում ա, ա ձեր ոչ էլի Արցախը, նա թուրք ա։ Արցախը ամբողջ 11 ժամ հայությանն ա 43 եղել, րոպե ա տևել ձեր կա ձևերի և քաշը։ լինելու ա։ Ձեր հատերը Ինչ քաշեք։ ուզում եք ասեք, Արցախը Ախտարին մերն ա։ թողին Էդ միայն Էրդողանը կարող ա ասի Սատուշներ։ ձեր Արցախը։ Հայը, եթե ազնվազար, եթե դուք ազնվազար Դու հայ եք, դուք եղել չեք ես, ասի դու ով ես, ձեր Արցախը։ դու ինչ իրավունք ունես Կասեք բերան մեր բացես։ Արցախը։ Արցախը մերն ա։ Վառնոս, Արցախը մերն ա, ինչ ուզում եք արեք։ ռուսի հեշտոցները լիզողներ եք դուք։ Դե կեցեք։ Սրիկաներ։ Ձեր էությունը Ռադեր քաշեք էլ բոլորից ներկայությամբ մարդը Դուք ձեր ներկայացրեց իր կամերաներով անուն, լերնից քաշեք ազգանունը, հիմա էլ հայրանունը, խնդրեմ։ Սրանով բոլորս իմացանք։ Լիզողներ եք դուք, ընդհանրապես։ Լսեցինք ձեզ, դուք ներկայացաք։ Մարդը ներկայացավ, մարդը ներկայացավ, ազգանունը, վերջում էլ հայրանունը։ Վերջ, ամեն ինչը տվեցիք։ Ամեն ինչ ասեցիք, ձեր հայհոյանքներով ներկայացաք։ Ձեզ հասնում է, դելը քիչ էլ է։ Էս դու փորով եկել ես մխտարում ես ամեն ինչ, դու ով ես ընդհանրապես։ Իհարկե ոչ։ Շնորհակալ եմ։ Դու ով ես ընդհանրապես, որ պետությունից ես խոսում, հայրենիքից ես խոսում։ Ոսկորներից ու մեռելներից ա խոսում, դրանից են կողմ Լսեք, այդ ոսկորներն ու մեռելները, որ ձեզ համար ոչինչ են, այդ մարդկանց շնորհիվ ա ստեղծվել առաջի հանրապետությունը, Հայաստանն ա ստեղծվել դրա շնորհիվ։ Ոսկորներն ու մեռելները, դրանք մեր հերոսներն են, Սարդարապատի ոսկորների շնորհիվ ա ստեղծվել հայոց աշխարհը։ Ես տեսնում մի ժամա պրովոկացիա է անում նստել ա։ Էդ ով ընդհանրապես է փնթին։ Էս ինչ լրատվամիջոց ա, որ լուրը, տեղեկություն, նորություն Արարածներ, ուրիշ բան չունեք դուք Դե ասելու։ քաղաքացի եք ուղղակի Ռադեր քաշեք, հերիք էլա բոլեղա։ Ուղղակի կողք Ձեր ձվերի չափը 11 ժամ 43 րոպե է։ Մենք թույլ ենք տալիս դուք նկարեք։ Ձեր հայրենիքը պաշտպանեիք։ Հուշահամալիրը նկարեք։ Ձեր հայրենիքը գնայիք պաշտպանեիք։ Ինչ եք եկել ուզում այս ժողովրդից։ Հայ ազգից ինչ եք ուզում։ Երբ որ դուք իշխանության վրա էիք, կզցրել էիք այս ազգը։ 30 տարի Արցախ են պահել, հեսա կզած վիճակ ա եղել էս ձեզ։ Երեք էլա բոլեղավ, ռադներդ քաշեք, չեմ ուզում ձեր հետ Բայց խոսալ։ լրագրողների հետ ոնց եք ձեզ թույլ տալիս։ Շատ էլ լավ եմ անում։ Գնա բողոքի։ Անունը Սարգիս Տեր-Գալուստյան է, գնա բողոքի։ Լրատվամիջոցը։ Տեսնեմ կոյետ ինչքան ա, գնա բողոքի։ Ով ես դու ընդհանրապես։ Ինչքան վստահեք ձեզ վրա։ Ձեր լրատվամիջոցը Ով ես դու ընդհանրապես։ Իրավունք չունես խոսալու, ասում ա։ Դու ես որոշում ա, ինձ իրավունք ունեմ։ Եթե ես թույլ կտամ նոր նկարել։ Սրան նայեք Դուք էլ։ եք մտել բանավեճի մեջ Մենք քաղաքացի։ Լավ եմ արել մտել եմ, քեզ ինչ, դու ինչ իրավունք ունես նկարես։ Մենք այստեղ Ուրեմն լուսաբանում դուք ենք, սա հանրային իրավունք տարածք է, դուք դուք իրավունք ունեք իրավունք այստեղ նստել և քննադատել ուրիշներին։ Դուք իրավունք Մի ժամ ինքն ա քննադատում, ես եմ քննադատում։ Տոնակատարության ոչ էլի պատմությունն ա դրել, զզվացրեց արդեն։ Զզվացրիք, թողեք իսկականից։ Ասում եմ, որ եկել ենք հանգիստ Ուղղակի լրատվամիջոցին աշխատանք Մի քիչ սրբություն ունեցեք այս հաղթանակի օրվա կապակցությամբ։ Խանգարում ես ինձ։ Ինչ իրավունք ունի։ Ինքը ոչ էլի պատմություն տրանսպորտը։ Փոխանակ հաղթանակից խոսամ, մեռելներից ու ոսկորներից եմ խոսում։ Զզվեցինք այդ մեռելներից ու զզվեցինք այդ ոսկորներից, երեք էլա։ Այս երկիրը կյանքի երկիր է, ապրելու երկիր է, մեռնելու երկիր չի էս։ Տեղափոխվել եք այստեղ ապրելու։ Քեզ ինչ եմ արել, քո ինչ գործն է։ Որ ապրելու երկիր է։ Սպասում ենք ձեզ Բայց Հայաստանում։ ձեր քննարկելու հարցը չի վերջացել։ Խորհուրդներ եք Մենք տալիս։ վաղուց Ես ոչ Հայաստանում ենք մեկի ապրում, խորհուրդ չեմ գնացեք ձեր տալիս։ գործի Ինձ հետևից։ թող չասի այդ պրովոկատորը, որ ես որտեղ Դուք նստեմ։ եք խառնվել։ Որտեղ ուզեմ կնստեմ ես։ Ես չէի խոսում։ Ոչ, ինքն է ասում գնացեք ենք։ Ես իմ հեռախոսին էի զանգս պատասխանում, ինձ ասում է դու ինձ խանգարում ես։ Խանգարում ես։ Խանգարում եմ, են կողմ գնա խոսալ։ Դու ով ես ինձ ասես որտեղ նստեմ կամ ինչ անեմ։ Լավ, դադարեցնենք, անցնենք բան։ Դու եք չի գալիս։ Ամեն մեկս մեր գործին անցանք։ Գնացեք ձեր գործին, ինչ եք ուզում ինձ անեք։